Առաջիկա ամիսներին Երևանում կարող է վերանալ միասնական 100 դրամ տրանսպորտային սակագինը։ Մայրաքաղաքային իշխանությունները քննարկում են տրանսպորտի մի քանի սակագին սահմանելու հարցը։ Օրինակ կլինեն 100-150 և 200 դրամ սակագնով աշխատող երթուղայիններ, իսկ բաժանումները ըստ փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի կկատարվեն ըստ ծառայությունների որակի։ Ակետից բեկետը գնալու համար լավ ծառ պայմանական լավ ծառայությունը համարվում 10 դրամ բարբերականությամբ ինչ որ պարամետրերով սպասարկում է։ Եվ դա արժի պայմանական է, ասում չգիտեմ, X դրամ։ Ցանկություն կա X մինուս չգիտեմ ինչքան դրամով օգտվել։ Ապա դրա համար պետք է սպասել ոչ թե 15 րոպե, այլ 30 րոպե։ Եվ դա նորմալ է, որովհետև եթե ուզում ես այժմից օգտվես, պետք է մի քանի րոպե լավ սպասես։ Վահե Նիկոյանը ազատության հետ զրույցում ասաց, որ այս ուղղությամբ այժմ աշխատանքներ են տանում միջազգային խորհրդատուները։ Տրանսպորտային համակարգի հատուկ մոդել կմշակվի, ըստ որի ամեն ուղղությամբ առնվազն 2 սակագնով աշխատող երթուղային կլինի։ Հիշեցնեմ, մոտ 1 տարի առաջ 150 դրամ սակագնի շուրջ բարձրացված բողոքի ալիքի արդյունքում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հատուկ հանձնաժողով ստեղծեց, որը պետք է քննարկեր և Երևանում տրանսպորտի նոր սակագին սահմաներ։ Հանձնաժողովի վերջին նիստը տեղի ունեցավ այս տարվա ապրիլին, որի ժամանակ ուղևորափոխադրողների համար նախընտրելի սակագին հայտարարվեց 200 դրամը։ Դրանից հետո հանձնաժողովի նախագահ փոխքաղաքապետ Վահե Նիկոյանը ժամանակ տվեց, որի ընթացքում հանձնաժողովի անդամները գին սահմանելու առաջարկներ պետք է ներկայացնեին։ Ազատության հետ զրույցում Նիկոյանը ասաց, որ մի քանի առաջարկներ եղել են, օրինակ ստեղծվել է հատուկ խումբ, որի հաշվարկների արդյունքում իջեցվել է տրանսպորտային ծառայության բաղադրիչների գինը, հետևաբար 200 դրամը կարող է նվազել։ Փոխքաղաքապետը ասաց, որ քննարկումներ են արել նաև քաղաքապետարանում և որոշել, որ տարբեր սակագներ սահմանելը թերևս ամենալավ որոշումն է, դրանով նաև կլուծվի սոցիալապես անապահով խավերի հարցը, նրանք կօգտվեն էժան տրանսպորտից։ Ինչ էր հարցը բարձրացված, ոնց էին ասում, մի վճարի 150, որովհետև չգիտեմ, կողքինը չունի 50 թե հանգստի ինչ։ Հիմա 100 ունեցողը 100 տարածումից կօգտվի, պայմանական եմ ասում, մի ուրիշը տվյալ ծառայությունից կօգտվի։ Տրանսպորտային հանձնաժողովի անդամ սպառողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Բաբկեն Պիպոյանը ազատության հետ զրույցում ասաց, որ առաջին անգամ է նման առաջարկի մասին լսում։ Նրա կարծիքով ճիշտ կլիներ, որ քաղաքապետարանը նախապես տեղյակ պահեր հանձնաժողովի անդամներին այսպիսի առաջարկների մասին, քանի որ ինչպես ցույց է տալիս փորձը, հանձնաժողովի նիստերի ընթացքում մեծամասնությունը քվեարկում է առանց մանրամասներին տեղեկանալու։ Ոչ տրանսպորտային համակարգի մասին են, ամեն մեկը մի նեղուցվածություն ունի, պաստաթուղթը վերլուծողները պետք է վերլուծեն, հանրայնացնեն, որ մարդիկ վերջին րոպեին քվեարկելուց հասկանան, ինչին են ասում այո։ Պիպոյանը այս մոդելի մեջ նաև վտանգներ է տեսնում։ Առաջարկված տարբերակի համաձայն փաստորեն բարձր գնով ծառայություններ մատուցող տրանսպորտի ծավալը կկազմի եղածի մոտ 70%-ը։ Դրանից կտուժեն ցածր գնով երթևեկող քաղաքացիները, քանի որ 100 դրամով սպասարկող տրանսպորտի քանակը շեշտակիորեն կնվազի։ Այստեղ նաև հարց է, որքան ժամանակ կպահպանվի սահմանված որակը։ Ենթադրենք, որ տեսողմաս է շարժվում մեքենա, որտեղ բաթարապես կանգնած մարդ չի լինելու, և վաղը տեսնենք, որ կա կանգնած մարդ։ Ու եթե հայտնաբերվեց խախտում, միանգամից վերափոխվում է 100 դրամ տիրույթ, թե ընդամենը վարչական պատասխանատվությունը 5000 դրամ, որ բոլորը պատրաստ ուրախ վճարել։ Քաղաքապետարանի այս առաջարկի հետ համաձայն չեն նաև չենք վճարելու 150 դրամ նախաձեռնության անդամները։ Սուրեն Սահակյանը ազատության հետ զրույցում ասաց, որ իրենք հասարակության մեջ բաժանումներին դեմ են, իսկ գինը չբարձրացնելու համար ևս մեկ անգամ առաջարկում են բոլոր ուղևորափոխադրող կազմակերպություններին միավորել մեկ բաժնետիրական ընկերության մեջ։ Անկախ սահմանադրության հռչակած հավասարությունից և այլն, հանրությունը բաժանել կաստաների, լինեն հարուստների մեքենաներ, աղքատների մեքենաներ, գուցե փողոցները բաժանեն, հարուստները մի տեղով գնան, աղքատները մի տեղով գնան։ Երևանի քաղաքապետարանի տարբեր սակագներ սահմանելու առաջարկը կքննարկվի տրանսպորտային հանձնաժողովի առաջիկա նիստում։